Բարի Լուիս եւ բարի առավոտ, հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը։ Ես Ադրինեի կողքին եմ, եկել եմ Ադրինեին օգնելու։ Կարենին ընդեղ հանգիստ ենք տվել ինչ-որ առումով, ժամանակային խնդիր է իհարկե։ Այստեղ տեսնում բավականին հագեցած մթերքներ, բանջարեղեն եմ տեսնում, հավի կրծքամի, սպիտակուցային, ինչ ենք պատրաստելու եւ փորձելու արդեն դեպքում, Ադրինե ջան։ Շատ համեղ ուտեստ, ես էլ ողջունեմ մեր շատ սիրելի հեռուստադիտողին, սիրելիներս, միացեք մեզ առաջին ծրագրին, որովհետեւ ինչպես միշտ մենք փորձելու ենք մի քիչ ձեզ լավ տրամադրություն պարգևել, որպեսզի դուք ձեր օրը անցկացնեք շատ բարձր տրամադրությամբ։ Սիրելիներս, ես էլ մատուցելու եմ էլի հետաքրքիր բաղադրատոմս, դգրի առեք կամ եթե ձերքի տակ կլինեն համապատասխան մթերքներ, ինձ հետ միասին սկսեք պատրաստել։ Ինչ է մեզ անհրաժեշտ? Հավի կրծքամիս, ունենք սունկ, ունենք բամյա, սամիտ, այստեղ ունենք գինի։ Եվ իհարկե համեմունքներից առայժմ այստեղ դրված է սվանական աղ, դա հատուկ հավի կրծքամսի համար ենք օգտագործելու։ Հետո ավելի ուշ մնացած համեմունքները բնականաբար կավելացնեմ եւ հեռուստադիտողը կտեսնի, բայց արի մինչ ուտեստին անցնելը ներկայացնենք մեր հարգելի գործընկերներին կոկո պրոդուկտը, ներկայացնում է իր կոկո հավկիտները, որոնք մշտապես թարմ են, սննդարար, եւ դուք էլ կարող եք ձեռք բերել այն լավագույն մարքեթներում եւ նրանց սիրելի եւ մեր սիրելի կարկախոսը կոկո, ճիշտ ընտրությունը կա։ Իսկապես։ Ահա, այսպես։ Մինչ սկսելը ես մի հարց ունեմ քեզ։ Նշեցիր, որ գինի ենք օգտագործելու, գինին քաղցր, կիսաքաղցր, չոր, տարբերություն կա։ Մեզ մոտ այս պահին չոր գինի է, այո, չորը ավելի լավ է ուտեստի, այս ուտեստի համար, մենք հատկապես օգտագործելու ենք սնկի մեջ, սունկն ենք պատրաստելու գինով, այնուհետև հավը կավելացնենք, հավի կրծքամիսը կավելացնենք այնտեղ, մի խոսքով շատ-շատ համեղ կստացվի։ Այս գինը օգտագործում եմ, գիտենք, մշտապես ֆրանսիական խոհանոցից է։ Իհարկե, այս ֆրանսացիները շատ-շատ, իհարկե իտալական խոհանոցում էլ են օգտագործում, բայց ֆրանսիական խոհանոցը շատ-շատ տեղ է տալիս գինով ուտեստերին։ Չգիտեմ, մենք արդյոք ես կկարողանամ ֆրանսացիների նման այդպես գեղեցիկ եւ համեղ այսպես շատ նրբիկ ուտեստ պատրաստել, բայց կփորձենք այնուամենայնիվ, եւ վստահեցնում եմ գինով պատրաստած սունկը շատ-շատ համեղ է, այնպես որ գրի առեք այս բաղադրատոմսը, որպեսզի ինքներդ էլ փորձեք։ Հատկապես օրինակ երիտասարդ զույգերը կարող են ռոմանտիկ երեկո կազմակերպել եւ այդ ուտեստը պատրաստել, կողքին էլ բնականաբար ընթրիքին ցածկում ճաշակել գեղեցիկ համեղ անապակ գինի եւ վայելեն այդ երեկոն։ Այսօր վերստա ռոմանտիկ դրամատուրգիայով է արտնացել եւ ամեն ինչ ռոմանտիկության հետ ենք կապում այսօր։ Այո, թող մի քիչ ռոմանտիկա լինի, այնքան բացասական էներգիան եւ վատ դրամատուրգությունները մեզ հետ են մշտապես, ասած մեր կողքին քայլում են։ Փորձենք մի փոքր շեղվել այդ ամենից, որպեսզի մենք ինչից սկսենք։ Կարողանանք, այսպես ասած, ես արդեն ոչ թե ասում եմ կարողանանք ապրել, ես ասում եմ կարողանանք գոյատևել, կարողանանք շարունակել ապրել, որովհետև իսկապես ծանր ապրումներ ունենք բոլորս, ես վստահ եմ, բոլոր բանականություն ունեցող մարդիկ ծանր են տանում այս ամեն ինչը։ Եվ այսպես մենք սկսենք, ես պետք է հավը կտրատեմ, սիրելիներս, հավը կտրատելու ենք մանր։ Ես ինչով կարող եմ օգնել քեզ, բայց ես այդ ընթացքում նաև ցանկանում եմ հատկապես մեր հեռուստադիտողների համար, ահա, սկսել այն վիդեոհոլովակի տարբերակը, փոքրիկ հոլովակի տարբերակը, որպեսզի մեր հեռուստադիտողները կարողանան ընթացքում, եթե այս ընթացքում չհասցնեն գրի առնել բաղադրատոմսը, մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում կարող են գտնել Ադինեի բոլոր բաղադրատոմսերը, որը նա ներկայացնում։ Իրավացի ես եւ իմիջալոս դա շատ օգնում է եւ շատ գեղեցիկ է, ինձ թվում է աչք շոյող է, կարողանում է հեռուստադիտողը։ Բացի դա, միշտ ես հատուկ ուշադրություն եմ դարձրել, որ հոլովակները փոքրիկ, ավելի շատ են դիտողական հավաքում, քան օրինակ փոքրիկ, չգիտեմ, գրված տեքստերը, որովհետև ավելի պարզ է լինում ամեն ինչ հասկանալի, այնպես որ շատ ճիշտ է։ Ես նաև նկատեցի, որ դու այստեղ
Ձեթ ես ավելացրել։ Այո, ես արդեն բուսայուղը ավելացրեցի թավայի մեջ, որպեսզի շատ ժամանակ չկորցնեմ։ Մի քիչ հետո կմիացնեմ գազ օջախը, որպեսզի բուսայուղը տաքանա, եւ շատ արագորեն կսկսենք տապակել հավի կրծքամիսը։ Այնուհետեւ կտապակենք սունկը եւ ավելի ուշ արդեն բամյայի հետ կաշխատենք։ Բամյայի համար մեզ պետք է լինելու մի քանի համեմուկ, սև պղպեղ աղ եւ իհարկե քացախ։ Քացախ ենք օգտագործելու, այնպես որ բարդության առումով կասեմ, որ այնքան էլ բարդ չէ այս ուտեստի պատրաստումը, պարզապես մի փոքր դե աշխատանք է մեզանից խլելու, բնականաբար, եթե խոհանոցում ես, պետք է աշխատես։ Դե խոհանոցում միշտ էլ աշխատանքը շատ է։ Իհարկե, իհարկե, բայց ասեմ նաև, որ այս ուտեստի հետ կարելի է պատրաստել բրինձե խավարդ։ Ես կնախընտրեմ, այո, ես կնախընտրեմ բրինձ այստեղ, բրինձի կողքին մատուցել այս շատ համեղ տաք ուտեստը։ Վստահեցնում եմ, շատ-շատ հագեցնող եւ համեղ կստացվի։ Ահա, Ադրինե ջան, ուրեմն հիմա ես ցանկանում եմ խոսքը փոխանցենք մեր շացելի գործընկեր Կարենին Մոլիտվին, ով տաքսքիր, ուրեմն նորություն ունի մեզ պատմելու։ Անցնենք արդեն աշխատանքին։ Ես այստեղ արդեն մանրացրեցի։ Այո, շնորհակալ եմ քեզ օգնության համար։ Ինչ ես անելու հիմա։ Ես էլ հիմա արդեն բուսայուղը բավականին տաք է, ես հավի կրծքամիսը կտեղափոխեմ բուսայուղի մեջ։ Ես կգամ, որպեսզի կսկսենք տապակել։ Այո, ես կբերեմ այս ընթացքում սիրելիներս համեմունքները։ Ինչ համեմունքներ են ավելացնելու։ Իմ սիրելի համեմունքները, բնականաբար։ Իսկ այս վանական աղը, Ադրինե, հավի կրծքամիսի համար էլ հարկավոր։ Այո, սվանական, ոչ, հենց հավի կրծքամիսի համար, մյուս մթերքների համար չենք օգտագործի։ Ես այս ընթացքում կներես վերցնեմ հեռախոսով, որպեսզի լուսանկարեմ։ Դու սկսի այդ գործընթացը, ես էլ ավելացնեմ համեմունքները։ Ահա։ Որպեսզի հեռուստադիտողները կարողանան։ Ահա, այսպես։ Ավելացնում ենք, ինչ ավելացնում ենք քրքում, պարտադիր փոխելու համար հատուկ։ Ոչ միայն, այլ իր օգտակարությունը փոխանցելու համար այս ուտեստին, քրքումը մենք գիտենք, որքան օգտակար է հակաբորբոքային հիվանդությունների։ Քրքումը նաև խմում են, ջրով բաթում են։ Այո, սև պղպեղ ենք ավել։ Այո, առավոտյան կարելի է քրքումից թուր պատրաստել եւ խմել, ինչը շատ օրգանիզմին։ Եվ գիտես, գեղեցիկ էլ է այս գույնը, ոսկե գույն կարծես։ Իհարկե, գույնը լավ փոխանցում, շատ-շատ գեղեցիկ գույն։ Ավելացնում ենք սև պղպեղ։ Մոլիտինը շատ է սիրում։ Այո, մի փոքր կծուկ անենք, ինչու ոչ։ Այստեղ իհարկե ես կավելացնեմ պապրիկա, քաղցր կարմիր պղպեղ, բայց կարելի է նաև չիլի ավելացնել, որևիցե խնդիր չկա։ Եվ պարտադիր սվանական աղը։ Սիրելիներս, ինչպես միշտ կրկնել եմ, այսօր էլ կկրկնեմ, որ սվանական աղ հասկացողությունը դա աղ չէ, աղ չի պարունակում։ Իհարկե աղի ուժը նշույլներ էլ կան, բայց ոչ աղ է, խառը համեմունքներ է, տարբեր համեմունքներ են խառնված, միախառնված, մի ամբողջ այսպես փունջ է համեմունքների եւ շատ-շատ համեղ է։ Մսամթերքի համար նախատեսված համեմունք, որը մի յուրահատուկ համեմ փոխանցում։ Հիմա կարող է որքան ենք ավելացնելու։ Ըստ ճաշակի կարող եք սուպերմարկետներից գտնել այս համեմունքը։ Ահա, այսպես մի փոքր սովորական աղ կավելացնենք եւ այսպես համբերատար կտապակենք։ Իսկ կափարիչը չենք փակելու։ Անպայման բերաններ կփակենք, բայց մի փոքր տապակվելուց հետո կթողնենք, այնուհետեւ շոգե խաշվի իր գոլորշով լավ եւ ֆիս։ Իսկ մենք դրանից հետո բանջարեղենի ինչ ենք անելու։ Սունկը առանձին թավայի մեջ ես կտապակեմ։ Այն պետք է տապակենք կարաքով եւ իհարկե այնտեղ ավելացնենք գինի, երբ այդ պրոցեսն էլ կլինի, հավի կրծքամիսը այնուհետև կմիքսենք սնկի հետ եւ կստացվի հրաշք մի բան։ Իսկ բամյան բնականաբար կտապակենք էլի առանձին, որովհետեւ ամեն ինչը առանձին կա, որպեսզի շատ էլ այսպես չմիախառնվի եւ չփշրվի, որովհետեւ թե բամյան, թե սունկը շատ նուրբ մատկերքներ են, եփում են էլ ավելի շատ են փափկում։ Այո, իրավացի ես, այնուհետև այնտեղ բամյանին մենք քացախ են
ենք ավելացնելու։ Եվ ես չեմ ուզի, որ Ղարցախի համը փոխանցվի այսպես այս երկու մթերքների։ Արինե ջան, ես առաջարկում եմ մենք այս պահին դիտենք գովաստ, որից հետո վերադառնանք եւ շարունակենք։ Բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր որ նորեն միացել առաջին ծրագրին։ Այստեղ արդեն համարյա թե Ադրինե, Խառնեմ Վարդուի ջան, արդեն կեսին ենք հասել, լավ, այսպես ասենք, համարյա կեսին ենք հասել Ադրինե ջան, հիմա ինձ խնդրում ասա, ինչով օգնեմ, ինչ անեմ։ Դեռ օգնության այնպեսի լավ կարող ես կառնել, եւ չմոռանալ, որ կա շատ օգնության այս պահին հերոստատիտողին տեղեկացնենք, որ մենք հավի կրծքամիսը տապակեցինք բազմազան համեմունքներով, օգտագործեցինք սվանական աղ, պապրիկա, սև պղպեղ, քրքում, ահա այսպես լավ տապակվել է արդեն։ Ես բերանը փակեցի, որպեսի շոգ է խաշվի, եւ արդեն հանգցրել եմ կրակը։ Այստեղ եփվում է, տապակվում է մեր սունկը, արդեն հյութը դուրս է եկել սանկի։ Ես հենց այս պահին նայում եի, թե ինչ եմ լուսանկարել, Ադինեփ բավականին շատ, բավականին շատ աշխատանքները նկարված են, եւ ես հիմա եւս մեկ անգամ սարելա։ Ես էլ այստեղ ավելացնեմ, ահա դու նկարում ես, ես այո, ավելացնում եմ այստեղ, սիրելիներ, սանկի վրա ավելացնում ենք աղ, ավելացնում ենք սև պղպեղ, իմիջալուց ասեմ, որ կարաքի մեջ եմ տապակում սունկը, մի փոքր էլ կարող եք հետը բուսայուղ նաև ավելացնել, եւ ինձ հետ է քչի, ասա նորից փակելու ենք, որպեսզի մի փոքր, այո, գոլորշով եփվի, եւ ահա այստեղ ավելացնելու ենք գինի, գինենք ավելացնենք եւ կթողնենք, որպեսզի համեղ համեղ եփվի գինում մեջ։ Իմիջալուց սալական համադրություն։ Այո, համադրությունը շատ լավ է։ Երբ սունկը կտապակվի, ավելի ուշ արդեն կսկսենք տապակել մեր բամյան։ Ասեմ, որ հետաքրքիր բան կա սնկերի հետ կապված, ուրեմն ասում են արարիչը, որ ստեղծել է աշխարը, ոչ թե միայն ստեղծել է կենթանական աշխարը, բուսական աշխարը, այլ ստեղծել է նաև սնկային աշխար, որովհետև գիտնականները հայտնաբերել են, որ սունկը օրգանիկ, շատ օրգանիզմ, կենթանի օրգանիզմ է եւ շատ մոտ է կենթանական աշխարին։ Մենք գիտենք, որ սունկը որքան օգտակար է, բազմիցս խոսել ենք այդ մասին, բայց չենք անդրադարձել, որ աշխարում գոյություն ունի ամենաթանկարժեք սնկի տեսակը։ Ես երեք մի փոքր նշեցի տրուֆել տեսակի սնկի մասին, որից պատրաստում են նաեւ քամում են յուղը սնկի։ Տրուֆել տեսակի սունկը ամենաթանկն է աշխարում, հատկապես սպիտակ։ Իսկ որքան կասեմ, նախ շատ այնքան ինքը թանկ է, որ իր գինը միշտ մշտապես տատանվում է, 1 կիլոգրամը $32,000 սկսած տատանվում է, որովհետև չափին կապ ունի, այսինքն որքան մեծ լինի, այնքան թանկ կլինի այդ սունկը։ Ես լսել էի թանկ սնկերի մասին, բայց որ այսքան թանկ, այո, շատ թանկ, եւ իմիջալուց տրուֆել տեսակի սունկը վաճառվում է աճուրտում, եւ վերջերս Հոնկոնգից մի գնորդ երկու հատ տրուֆել տեսակի սունկ է գնել, որի համար վճարել է 100,000 եվրո։ Ինչ 100,000 եվրո, եւ այդ երկու սունկը միասին կշռել է ընդամենը 1 կիլոգրամ։ Այսինքն 1 կիլոգրամի համար մարդը վճարել է 100,000 եվրո։ Կվճարեր 100,000 եվրո։ Չգիտեմ, նա այնքան, չգիտեմ, յուրահատուկ սունկ է, միգուցե այդ գնորդը եղել է շեֆ խոհարար, ինչ որ էլիտար ռեստորանի շեֆ խոհարար գնել է, եւ բնականաբար նրա հասույթը դրանից շատ ավելին կլինի։ Ես չգիտեմ դա ինչպես է եղել, եւ այն աճում է շատ շատ հազվագյուտ տեղերում, Ֆրանսիայում, Խորվատիայում, աճում է Իտալիայում, Ֆրանսիայի ամենաընտիր ուտելիքներից մեկն է ֆրանսիական խոհանոցում, այն շատ շատ գերագույն տեղ է գրավում, եւ իմիջայլոց ասում են սունկը ոչ թե հավաքում են այդ սունկը, այլ որսում են, որովհետև այն շատ շատ դժվար է գտնելը, եւ հատուկ շների են վարժեցնում, որպեսզի այդ շները գնան եւ որսեն այդ սնկերը։
Եվ այս միջայլոց ասում են զբոսաշրջիկների համար հատուկ տուրեր են կազմակերպում։ Ես անկեղծ ասած իմ ուղեղը սկսեց կախել։ Չէ, չես անկալում։ Քո այսքան ինֆորմացիայից, որովհետև իսկապես մենք գիտենք, որ սունկը, սունկը կիլոգրամը 400 դրամ, 500 դրամ, 300 դրամ։ Այո, մերն է, բայց աշխարհում կա այդպիսի հետաքրքիր բան, եւ ասում են զբոսաշրջիկների համար հատուկ տուրեր են կազմակերպում, որպիսի նրանք գնան, տեսնեն, թե ինչպես են այդ սնկերը որսում։ Եվ իմ միջայլոց մի բան էլ ասեմ, մի 10 տարի առաջ հայտնաբերել են իտալական քաղաքներից մեկում սպիտակ տրուֆել տեսակի սունկը, որը կշռել է 2.5 կիլոգրամ, մեկ սունկը կշռել է 2.5 կիլոգրամ, եւ իհարկե դրանից հետո այլևս չի եղել այդպիսի դեպք, բայց այդպիսի հետաքրքիր սունկի այդ տրուֆել տեսակ, նրանք մի քանի տեսակ են, սևն է, սպիտակն է, սպիտակավունն է, ամառայինը եւ բուրգունդյանը։ Սրանք տեսակներ են, բայց ամենաթանկը սպիտակ տրուֆելն է։ Սպիտակ տրուֆելով, օրինակ, կոկո ապրանքանիշի հավքիցներով առավոտյան նախաճաշ ձվածեղ, ինչ կասես։ Ես ճիշտ ասած չգիտեմ, երբևէ բախտ չի վիճակվել, որ տրուֆել տեսակի սունկ փորձենք, բայց ես ֆիլմերում եմ, նույնիսկ խոհարարական ֆիլմերում շատ տեսել եմ, որ խոհարարը ինչպես է գնում, փնտրում շուկայում, եւ հատուկ պատվիրատու է նա, հատուկ մարդու դիմում է, այս ներքին կարգով ինչ որ գումար է տալիս, որ իրեն համար բերի տրուֆել տեսակի։ Մի շատ գեղեցիկ ֆիլմ կա, եւ այդ տեսարանը ես այսպես պարզ հիշում եմ, որ ոնց է վճարում մշտապես այդ մարդը իրեն համար տրուֆել տեսակի սունկ է բերում, որպեսզի նա իր ռեստորանում կարողանա ամենաթարմ սունկը, ամենահամեղ սունկը մատուցել։ Ես սպասում եմ, որ մենք քո ռեստորանում կճաշակենք տրուֆել տեսակի, ուրեմն սունկը։ Եթե Փարիզում լինեմ կամ Իտալիայում, երևի թե։ Բայց այս պահին պետք է տեղափոխվենք, այսօր լրատվական ծանոթանանք թարմ լրահոսին, որովհետև մեր անձնակազմը աշխատում է վաղ առավոտից, ծանոթանանք նորություններին, վերադառնանք եւ շարունակենք։ Ավելի ուշ կներկայացնենք մնացածը։ Մնացեք մեզ հետ։ Բարի առավոտ, սիրելիներս, բարի ողջույն։ Միացեք առաջին ծրագրին, որովհետև մեզ մոտ դեռ բարձր դրամատրությունը շարունակվում է, եւ վստահեցնում եմ, որ հենց այդպես էլ մենք հաղորդումը ամփոփելու ենք բարձր դրամատրությամբ, ինչը մաղթում ենք նաեւ ձեզ, որպեսզի ձեր օրը շարունակվի այ հենց այդպես։ Իսկ եթե ուզում եք օրը էլ ավելի լավ սկսվի, համեղ լինի, հետաքրքիր լինի եւ առողջարար, առաջարկում ենք առավոտը սկսել հենց կոկո պրոդուկտի ահավքիթներով, որոնք ամենակարևորը համեղ են եւ առողջարար։ Կոկո ճիշտ ընտրությունը կո հնարավոր է գտնել ցանկացած լավագույն մարքեթում, սկսեք ձեր նախաճաշը եւ առասարակ ուտեստներով, որտեղ պարտադիր պետք է լինի հավքիթ, օգտագործեք կոկո պրոդուկտի հավքիթները։ Լրիվ համաձայն եմ քեզ հետ, Կարեն ջան, որովհետեւ իսկապես համեղ են։ Իսկ սիրելիներս, մեր ուտեստը հիմա պատրաստման փուլում է, ինչպես դուք տեսաք, մենք հավը տապակեցինք, հավի կրծքամիսը տապակեցինք ամենահամեղ համեմունքներով, իսկ սունկը տապակեցինք էլի սև պղպեղով, աղով եւ գինով։ Գինի ենք այնտեղ ավելացրել, արդեն տապակվել է։ Հիմա պետք է ես այս հրաշալի սունկը ավելացնեմ մեր հավի կրծքամսի վրա։ Իսկ ես ինչ կարամ անեմ, Անդրինե։ Իսկ դու ինչ կարող ես անել։ Այնպես է ստացվել, որ դու չես կարող ինչ-որ բան անել, որովհետև առանձնապես բարդություն չկա այստեղ։ Մեր հեռուստատեսը արդեն հասկացել է, որ եթերների ընթացքում ես հակում ունեմ հում ինչ-որ բաներ համտեսելու։ Համտեսելու։ Բամյան երբեք չեմ փորձել, ցուցու տարբերակով եմ փորձել, տապակած եմ, խորոված եմ, արած եմ փորձել։ Հիմա որոշեցի, կարող ես, բայց ինչու՞ բայցում ես ասում, կարող ես։ Ամենևին ուզում եմ լավ սենց կանաչ, այսպես ճիշտ է, ինքը մի քիչ ծուրտիկ մուրտիկ է, բայց թարմ է։ Այնուամենայնիվ թարմ մթերքները շատ օգտակար են, շատ առողջարար են, դե Կարեն մի բան պիտի ասեմ, համոզեմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Դե առանձնապես մի բան չի, չէ՞։ Համչկա ոչ մի ինչ։ Ահա, հիմա ինչ ենք անում։ Կարեն ջան, հիմա ինչ պետք է անենք։ Այս կացայի մեջ էլի ավելացնենք բուսայուղ, սիրելիներս։ Եվ տապակենք բամյան։ Տապակել բամյաները, այո։ Բամյաները տապակելու համար մեզ մի քանի րոպե պետք, 7-ից 8 րոպե։ Մենք այնտեղ պետք է ավելացնենք սև պղպեղ, աղ եւ կացախ, ընդամենը։ Եվ էլի կացայի բերանը կծածկենք, կթողնենք մի փոքր գոլորշով
կեփվի։ Ահա այսպես։ Իսկ հավի կրծքամիսը եւ սունկը այստեղ մի փոքր կմի ախառնվեն համերը եւ Կանաչին ամենավերջում ենք լցնելու։ Ամենավերջում, այո։ Եվ ամենավերջում նաեւ կօգտագործենք քունջուտ։ Որը շատ էլի է, շատ առողջարար է եւ շատ կարեւոր է մեր օրգանիզմի համար։ Ահա, ես լցնում եմ բամյաները։ Ինչ է սա, դինե։ Սա սվանական աղն է, այն որ ես երկար խոսում եմ այդ համեմունքի մասին, այդ սվանական աղն է, որը օգտագործեցինք հավի կրծքը։ Սվանական, ես էլ իսպանական եմ, ես ուսում իսպանական աղը։ Բայց գիտես ինչ, հավես կլինի, եթե ունենանք նաև իսպանական աղ այստեղ սեղանին դրա։ Ինչի՞ տարբերությունը, որն է սովորական աղը։ Չգիտեմ, Իսպանիայի շունչ կզգանք։ Ահա։ Դե դա ուրիշ։ Ես ինքս Իսպանիան շատ եմ սիրում, Իսպանիայի հետ կապված նրանց մշակույթը, նրանց պարերի մասին ընդհանրապես չեմ կարող խոսել, իմ տարերքն է, այո, իմ տարերքն է, ես շատ եմ սիրում, եւ նրանց հետ կապված յուրաքանչյուր բան շատ եմ սիրում։ Ես սիրում եմ Պլասիդո Դոմինգոին, ով ծնվել է Իսպանիայում, Մադրիդում, չնայած մեծացել է Լատինական Ամերիկայում, Մեխիկոյում։ Ես կարող եմ խառնել ցիտացում, թե՞ չէ, թե՞ պետք չի։ Կարող ես, բայց ես նրա արվեստի համար խելա գարվում եմ, նման օպերային երգիչ, նման հրաշք, ես չգիտեմ, աշխարը Երազանքները հատկություն ունեն իրականություն դառնալու, իրականանալու։ Ինչ ես կարծում, մի օր միգուցե Մադրիդում առաջին ծրագրով երթեր մտնենք, էլ է։ Խոսքի ավելորդ են, ես պարզապես կերազենք այդ մասին, բայց միգուցե։ Բայց անկախ ամենից կվերադառնանք Հայաստան, որովհետև Հայաստանից լավ տեղ չկա, վերադառնանք Հայաստան եւ բնական բոլոր մարզերից կաշխատենք եթեր մտնել։ Այո, բնական։ Ամեն ինչ հնարավոր է։ Դե աշխարհը այնքան մեծ է, այնքան գունեղ է, բնականաբար յուրաքանչյուր մարդ ձգտում ունի աշխարհ տեսնելու։ Մենք էլ նրանցից մեկն ենք, իհարկե սիրում ենք գնալ, տեսնել, զբոսնել, այլ ազգերի մշակույթին ծանոթանալ, բայց բնականաբար մերը մերն է, մերը մեր անփոխարինելին է, դրանում ոչ մի խոսք։ Այնպես որ ահա, այսպես համեղ տապակվում է։ Սայլ խառնեմ։ Խառնի, Կարեն ջան, խառնի։ Տեսեմ, որ դու ասացիր կառնելու բան չունես, ես գտա։ Այո։ Ես կարծում եմ արդեն հյութը թանձրացել է, շատ լավ ժամանակն է, որպեսզի հանգցնենք գազօջախը եւ թողնենք հենց այդպես հանգստանա այս ուտեստը։ Ընթացքում կտապակենք դա մեր անունը մոռացած բամյան։ Եվ ես այդպես Բայց հայերեն է բամյան։ Այո, ինքը այլ անվանում չունի։ Ես գոնե ծանոթ չեմ, չգիտեմ այլ անվանման։ Ընդհանրապես մեզ մնացել է տապակվելուց հետո այստեղ ավելացնել սիրելիներս սև պղպեղը, աղը եւ քացախը։ Այ այսպիսի հեշտ բան է, ես կարծում եմ այս ուտեստը այնուամենայնիվ հեշտ է, իր պատրաստման process-ը տարբերակը շատ հեշտ է։ Դուք էլ կարող եք գրի առնել եւ բաղադրատոմսն էլ կարող եք գտնել մեր Instagram-յան եւ Facebook-յան էջերում։ Այնտեղ մենք կտեղադրենք նաեւ փոքրիկ վիդեո տարբերակը, էլի կարող եք տեսնել, իսկ Facebook-ում կարող են ընդհանուր մեր process-ը, այո, էջին միանալ եւ process-ը տեսնել, թե ինչպես է պատրաստվում այս ուտեստը։ Հիմա հայտարարենք գովազդ։ Գովազդ մեր եթերում, հետո կշարունակենք։ Բարի արամացրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիր շարունակում է իր ընթացքը, համարյա թե ավարտին ենք արդեն մոտեցրել այսօրվա ուտեստը, տաք ուտեստը։ Ամբողջովին պատրաստ է հավը եւ սունկը, եփվել է, ամբողջովին պատրաստ է, մեր բամյաները եւս տապակվել են, մեզ ընդհանրապես սիրելիներս մնացել է այստեղ ավելացնել մի փոքր քացախ։ Ես իհարկե կավելացնեմ աչքա չափով, դուք այս չափաբաժնի համար կարելի ավելացնել մեր 1 ճաշի գտավ քացախ։ Ես կավելացնեմ աչքա չափով։ Ավելացնում ես ուղակի համեմունքներով տապակված։ Այո, համեմունքներից օգտագործել էինք սև պղպեղ եւ աղ։ Ահա, մի երևի թե 1-ից 2 րոպե եւս այսպես գոլովշիով կեփվի բամյան եւ մեր ամբողջական ուտեստը պատրաստ է, կմատուցենք։ Ավելացնել ենք վերջում։ Անպայման, վերջում ավելացնելու ենք սամիթ։ Միակ բանը, որ ես այսօր արել եմ, քո կտրատած սամիթը եւ անպայման այնտեղ կավելացնենք քունջուտ։ Շատ լավ, դա արդեն մի փոքր ավելի ուշ, բայց խոսքը փոխանցում ենք մեր գործընկեր Կարենին Մոլիտվին, ով ինչ որ բան ունի մեզ ասելու։
Ադրինե, ես գամ օգնեմ Ադրինե։ Որ փուլում ենք։ Կարող եք, որից եմ եկած, կարող եք միանալ ինձ, սիրելիներս, մենք արդեն պետք է մատուցման ապսեները պատրաստենք, իսկ դրա համար մեզ ինչ է պետք։ Վարդուկ, աղը հացը սեղանին դիր։ Հիմա այստեղ ավելացնում ենք մեր տապակված բամյանները։ Փորձենք էլի, փորձենք գեղեցիկ դասավորել ապսեն։ Այնքան անուշ բույր ունի այս բամյան։ Ես կարող եմ գալ ավելացնել։ Այո, դու կարող ես մյուս ապսեն։ Ճիշտ կավելացնես, վարդ։ Եվ ես մեկ անգամ այսպես կխառնեմ, որպեսի համերը միախառնվեն։ Դու երևի այսօր ցանկանում ես սոված մնալ։ Ադրինե հորքը տենց բան չի թույլ տա։ Ես ոնց հասկացա, երեխեք ջան, ոնց հասկացա, սիրելիներս, մի քիչ երեխեքս չարություն են անում, սոված են, սովածության նշան է։ Ինչպես ես ավելացնում, ես սովածության նշան եմ։ Ես հենց հիմա բերում եմ ձեր ուտելիքները։ Ես սա էլ բամյան կավելացնեմ, դու արդեն կավելացնես։ Ահա, այսպես այստեղ ավելացնում ենք կտրատած սամի։ Ես փորձում եմ, ադ, չգիտեմ, ստացվում է։ Դու կարող ես գաս նկարես, որպեսզի մենք կարողանանք մեր էջում արդեն տեղադրել այս գեղեցիկ ուտեստի նկարը։ Սիրելիներս, ես այստեղ մեր գրատախտակի վրա նաև գրեցի բաղադրատոմսը, բամյա, հավի, միս, սունկ, քանի որ տեղ չունեինք գրեինք կրծքամիս, գրել ենք միս, սունկ, սամիթ, եւ այս ընթացքում նաև հասցնենք ներկայացնել մեր գործընկերներին կոկո պրոդուկտի հավքիթները, մշտապես թարմ են, սննդարար եւ առողջարար։ Դուք էլ ձեռք բերեք լավագույն խանութներ, ձեր նախաճաշը սկսեք այս առողջ սնունդով, ես վստահեցնում եմ, որ շատ գոհ կմնաք կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Ավելացնենք այս ապսեն։ Եվ երբ հավն է եղել առաջինը, թե հավքիթը։ Դա դեռ հարց է, շատ բարդ հարց է։ Շատ բարդ հարց է, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ հավը, հետո հավքիթ։ Ես սա բերում եմ Օլիտվին քեզ։ Չնայած ասեմ, դու այսօր կարծես թե քաղցած չես առավոտից։ Չէ, քաղցած եմ, դե քաղցած մարդը շատ նյարդային։ Այո, շատ ակտիվ է լինում, նյարդային մարդը մի փոքր ջղաձգված է լինում, բայց այդ հարցը կարելի է շատ արագ լուծել։ Բայց օրինակ ըստ ձեզ ի՞նչն է այս պահին պակասում մեր եթերում։ Տեսահոլովա։ Այո, լավ երաժշտությունն է պակասում այս պահին մեր եթերում, առաջարկում եմ դիտենք տեսահոլովա, կվերադառնանք եւ արդեն փորձենք մեր այսօրվա ուտեստը։ Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ առաջին ծրագիրը մոտենում է իր տրամաբանական ավարտին։ Խոհանոցում ենք արդեն, այսպես գեղեցիկ նստել ենք, դիրքավորվել ենք, փորձել եք այս ընթացքում, ես էլ եմ փորձել, չեմ ստի, շատ համեղ էր։ Անուշ, շատ հատկապես կրծքա մսի հավի եւ սանկի համադրությունը, ինչպես նաեւ բամյանը, ինչու ոչ նաեւ, որովհետեւ իսկապես Ադրինե ջան շատ համար։ Շնորհակալություն կրծքամուսի համար։ Հավի կրծքամուսի։ Այո, եւ ես առաջարկում բոլոս միասին։ Այդ չարաճիճին է։ Առաջարկում բոլոս միասին շնորհավորենք նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր որ ծնվել են այսօր, ինչ եք կարծում։ Այո, շնորհակալ եմ։ Այսօր ծնունդները շատ կլինեն։ Այո, հաստատ շատ կլինեն։ Իսկապես շնորհավորում ենք բոլորին, ովքեր որ այսօր սեպտեմբերի 7-ին նշում են իրենց ծննդյան տարեդարձը, ցանկանում ենք ել ավելի մեծ սեր, երջանկություն, եւ իսկապես մի շփտացեք, որովհետեւ այս կյանքը գեղեցիկ է, շատ գեղեցիկ է։ Այո, առողջ եղեք, ամենակարևորը առողջությունն է։ Հետո մնացած լիքը լավ բաները թող լինի հենց ձեզ համար, այն ձեր սրտի խորքում թաքնված այն նպատակները, փափագը, որ ունեք, թող անպայման ի կատարածվի։ Այո, շնորհավորում ենք եւ սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ցանկանում ենք հիշեցնել, որ այս բաղադրատոմսը կարող եք գտնել մեր Facebook-յան եւ Instagram-յան էջում, ինչպես նաեւ մեր լուսանկարները, մեր backstage-ային կադրերը, որոնք ամենահետաքրքիրն են եւ մնում են կադրից դուր։ Եվ զվարճալի։ Այո, շնորհակալ ենք շատ, որ եղաք առաջին ծրագրի ուղիղ եթերում։ Իսկապես այսօր շատ հետաքրքիր հագեցած եւ թեժ եթերեր կհանդիպենք վաղը 9:50-ին ATV եթերում։ Լավ մնացեք սիրելիներս, մենք ձեզ շատ սիրում ենք եւ մշտապես ձեզ հետ ենք։ Մնացեք առաջին ծրագրի հետ։